Բան ծերել է մեր համալերման հետ կապված ՊՊՑ կնգի գրիակման նրախնդի անդամները եղս համալերման բակ են հայտում, այդ ծանութը կերևի այդ կնադարձունեն, ավելի շատ քաղաքական որոշում է անկալվում, ոչ թե իրավական այդ մանտով կուզան մեկնելոն է, և մեկաց թե ոչ թե մայի հետ կապված, դու կարդեն արդարդության նախարդեր բազոն, բավական աշխատանք կապայլ է, ունենց որոշակի պայմանավորվածում քննարկումներ Նիկոլ Փաշինյանի հետ, հավանական պաշտոնավարման շարունակության հետ ընդգություններից հետո, որովհետև նա ելք խմբակցության ձեր մյուս գործընկերների հայտարարությունից քայլերից դատելով, ելքի մյուս կուսակցությունները, որպես ընդդիմադիր են իրենց դիրքավորում կամ գաղափարների հակասությունը են տեսնում, օրինակ Հայկ Կոնջոյան այդ պատճառով որոշեց դուրս գալ Լուսավոր Հայաստան կուսակցությունից, դուք կոնկրետ ինչպես եք այդ համատեղությունը պատկերացնում։ Ես սկզբում պատասխանեմ բոլոր այն հարցերին, որոնք վերաբերում են համաներմանը, հետո առանձին կսկսեմ պատասխանել առարկայի հետ չկապված հարցերին։ Սասնա ծրերի նկատմամբ իրականացված համաներման ուղված քննադատության մասով։ Հայաստանում առաջին անգամ չի, որ կիրառվում է այս տիպի համաներում։ Հիշում եք 2009 թվականի համաներումը, մարտի 1-ի դեպքերի, ամբաստանյալների և մեղադրյալների նկատմամբ էր մեծ հաշվով։ Նաև 1996 թվականի իշխանափոխությունից հետո նաև եղավ այսպիսի բանտերից ազատում մարդկանց։ Այսինքն սա նորություն չի, որ իրականացվել է։ Եթե խոսքը գնում է տարբերակված մոտեցման մասին, ապա օրինաչափ վարքագիծը կամ օրինաչափ իրավունքը նախատեսված է քրեական օրենսգրքով, քրեակատարողական իրավական ակտերով։ Սա ամբողջությամբ բացառություն է, սա ամբողջությամբ տարբերակված մոտեցում է։ Համաներման ակտը տարբերակված մոտեցումների մի համախումբ է։ Սա իրավունք չի, սա պետության կողմից պարտականություն չի, որ իր կատարեացվում։ Սա, ինչպես արդեն հնչեցրել եմ, սա շնոր է, սա արտոնություն է, և արտոնությունը պետությունը իրականացնում է իր հայեցողության շրջանակներում, իր հնարավորությունների շրջանակներում, իր ստացած հասարակությունից ստացած քաղաքական և իր ընկալմամբ, քաղաքական պատվերի շրջանակներում, հանձնարարության շրջանակներում։ Այստեղ կա հավասարակշռություն իրավունքների։ Եթե նկատեցիք, մենք բազմաթիվ կետերում այդ հավասարակշռությունը փորձել ենք ապահովել բոլոր շահառուների, այդ թվում նաև մրցակցող շահերի պայմաններում։ Նախատեսել ենք նաև սպանվածների և պատանդառուների և ֆիզիկական վնաս, մարմնական վնաս կրած անձանց իրավունքների պաշտպանությունը։ Եթե նրանք առարկեն, ապա այս համաներումը չի կիրառվի։ Մենք չենք կարող անտեսել նաև նրանց իրավունքները։ Այս համաներման ակտը այդպիսի հավասարակշռություններով, այդպիսի տարբերակված մոտեցումների, կամայականությունների կամ անարդար ընկալվելու բազմաթիվ երաշխիքներ է պարունակում, ի տարբերություն շատ այլ համաներման ակտերի։ Մենք փորձել ենք սա մաքսիմալ հավասարակշռել։ Եվ ևս մեկ անգամ ուզում եմ կրկնել, սա իրավունք չէ, սա արտոնություն է, և սա իրականացվում է մեր բոլորի սուբյեկտիվ ի վերջո ընկալմամբ, արդեն օբյեկտիվ, որովհետև կա արդեն օրենք, և Նախագահի կողմից ստորագրվելուց հետո այն կիրականացվի, այն արդեն օբյեկտիվ իրականությունը, դրա օգտին քվեարկել են ազգային ժողովի պատգամավորների 75 հոգին, և դա ընդունվել է միաձայն, այն արդեն օբյեկտիվ իրականություն է։ Շնորհակալ եմ։ Իմ հարցը գտին շարունակություն է իրավական հարույց նաև դեմքերի հետ կապված, Շանթ Հարությունյանին կուզենայի առադառնել, ինչպես նաև հարսնակարի գործով դատապարտյալների վրա տարածվում է նաև համաներումը և կոնկրետ այս հարցերը, և երկրորդ հարցը վերաբերում է բաղաժամկետ ազատ հարձակման ազատժողովի գործունեությանը, այսօր պետք է վերանայեք ազատժողովի գործունեությունը, քանի որ եթե ազատժողովը ստրության ճիշտ և լավ աշխատել, համաներման կարիքը ստրության չէ։ Մենք համաներման այս օրենքի նախագիծը կոնկրետ մարդկանց վրայով չենք կարել։ Եթե որոշակի բացառություն կա այս կանոնից, ապա դա վերաբերում է Սասնա ծրերին և ապրիլի 24-ի
դեպքի այդ զանգվածային անկարգության դեպքին։ Միայն ընդ որում ոչ թե անհատական, այլ դարձյալ խմբային, բայց ընդհանրական։ Մենք որևէ մեկի վրայով հակով չենք կարելի այս համաներումը։ Չեմ կարող ասել, կտարածվի թե չէ։ Մենք դա համընդհանուր ենք իրականացրել, համաներում ենք իրականացրել։ Չեմ կարող պատասխանել այդ հարցին, պետք է ուսումնասիրել անատապես տեսնելու համար։ Մյուս հարցը վերաբերվում էր, խնդրում եմ կարճացնեք, վաղաժամկետ ազատման հանձնաժողովին։ Վաղաժամկետ ազատման հանձնաժողովը մեր կառավարության օրոք գործում է եւ նրա ցուցանիշները ամենաբարձրն են Հայաստանի պատմության մեջ։ Դատարանները բավարարում են ներկայացված միջնորդությունների ընդհանուր առմամբ 1/3-ը, իսկ կանանց մասով 2/3-ը։ Սա շատ բարձր ցուցանիշ է։ Ես չգիտեմ դուք գնահատականը որտեղից եք վերցնում, որ լավ չեն աշխատում։ Եթե լավ չաշխատեին, այս մեխանիզմները լավ չաշխատեին, մենք այս համաներումը կիրականացնեինք դրա տակ ունենալով, մտքում ունենալով քրեակատարական հիմնարկների բեռնաթափումը, ինչը տվյալ դեպքում չկա։ Այսինքն, այս հանձնաժողովները, այս ինստիտուտները ոչ թե վատ են աշխատել, այլ լավ են աշխատել։ Շնորհակալություն հարցի համար, որ մենք պարզեցինք, հրապարակայնացրեցինք, որ այս ինստիտուտները լավ են աշխատել եւ քրեակատարական հիմնարկները բեռնաթափելու նպատակ չի հետապնդել այս օրենքը։ Շնորհակալ եմ։ Նշում եք, որ կոնկրետ անձանց վրայով չի կարվել համաներումը, այդ դեպքում խնդրում եմ նշել, թե ինչ գտնուքով է ՊՊԿ-ի գործող անձանց վերաբերյալ և ցանկացած անկախությունների վերաբերյալ տրվել կարգավորումները և ինչ գտնուքով է, որ նոքի զինվածքի գործող անձին չեն ներգրավել, որտեղ նրանք իսկ գործություններ ունեն։ Դժգոհություններ կունենան բոլոր նրանք, ովքեր որ իրենց համարում են ոչ շահառու այս գործով։ Դժգոհություններ կունենամ դրանք, բայց պետք է նկատի ունենալ, որ միայն այս 6500 հոգին չի, որ շահառուն են, կամ այս 6500 հոգու հետ կապված անձինք, ընտանիքի անդամները չի, որ շահառուն են, նաև շահառու է հասարակությունը։ Պետությունը նաև պետք է կատարի իր պոզիտիվ պարտականությունները եւ պայքարի հանցավորության դեմ, կարողանա կանխարգելել հնարավոր հանցագործությունները։ Սկզբունքների մասին ես արդեն ասացի։ Ներկայացրել եմ սկզբունքները, ինչպես ազգային ժողովում, այնպես էլ այստեղ։ Սա քաղաքական կամքի դրսևորում է, որոշակի սուբյեկտիվ գնահատականներ կամ քաղաքական ընկալման, իսկ քաղաքական ընկալումը գալիս է հասարակական պահանջով, հասարակական պատվերով։ Ես երեկ պատասխանելով հարցին ասացի, պետք է տարբերակել իշխանության յուրացումը իշխանափոխությունից, իշխանությունը փոխելուց։ Եթե մեկը ներերեցում, Ես տեսական եմ ասում, դրան վերաբերում եմ այսպես, քանի դեռ չկա վերջնական դատական ակտ, մենք չգիտենք, թե դա ինչով է ավարտվելու։ Մենք կանխակալ վերաբերվում ենք, որ դատարանները անարդար դատական ակտ են կայացնելու, որովհետև այդ դատական ակտերից մարդիկ դժգոհ են լինելու։ Այդպես ենք վերաբերվում նախապես, կանխակալ։ Մենք իրավունք չունենք, մեզնից ես իրավունք չունեմ այդպես վերաբերվելու եւ պետական պաշտոնատար անձինք։ Եվ սա կառավարության կամքն է, այն կառավարության, որը շատ բարձր լեգիտիմություն ունի եւ այս օրենքը հենց այս ձևակերպումներով ստացել է միայն կողմ քվեներ 75։ Սա սպառիչ պատասխաններ ձեր հարցին։ Շնորհակալ եմ։ Ես կոնկրետ գործերով չեմ կարող պատասխաններ տալ, թե ինչու Անդրեաս Ղուկասյանի վրա չի տարածվում համաներումը, որովհետև չգիտեմ տարածվում է թե ոչ։ Մենք չենք վերցել կոնկրետ անձանց եւ փորձել ընդհանրացնել, այլ վերցրել ենք ընդհանուրը եւ դրա տակ ով կընկնի, կընկնի, առանց տարբերակելու։ Շնորհակալություն։ Պարոն Զանյանյան, մի հարց թեմայի հետ կապված, դուք նշեցիք, որ վարույթում գտնվող գործերին էլ է առնչվում համաներումը, ինչ կարգավորումներ են նախատեսված, եթե նոր հանգամանքներ են իհայտ գալիս։ Կարևոր հարց եք բարձրացնում, այս համաներումը արդարադատական ակտ չէ,
այս համաներումով մենք չենք վերանայում կամ գնահատական չենք տալիս, իրավական գնահատական չենք տալիս դատական ակտերին, դրանց օրինականությունը չենք վիճարկում։ Մենք ընդամենը որոշակի կատեգորիայի մարդկանց ազատում ենք պատժից կամ հետապնդումից, եւ այս անձինք մինչեւ իրենց կյանքի վերջը, որոշ դեպքերում նաեւ նրանց սերունդները կարող են վիճարկել այս դատական ակտերի օրինականությունը եւ հասնել արդարացման եւ ստանալ նաեւ վերականգնում, ռեաբիլիտացիա։ Որևէ կերպ մեկը մյուսի հետ չի առնչվում։ Մենք կողջունենք, եթե լինեն գրագետ վճռաբեկ բողոքներ կամ վերաքննիչ բողոքներ կամ ընդհանրապես դիմումներ, որոնք կհանգեցնեն դատական ակտերի վերանայման, մենք միայն կողջունենք։ Դրա համար կան, կարծում եմ, պրոֆեսիոնալ իրավապաշտպաններ, փաստաբաններ, ովքեր ունեն այդ գիտելիքները, այդ գրագիտությունը եւ կկարողանան վերաբացեն, հասնեն վերաբացման այս գործերի։ Հայաստանում այդ մեխանիզմները կան, իրավական հիմքերը կան գործերի վերաբացման։ Եվ նրանք այդ անձինք, բացի ասենք հրապարակային խոսելուց, նաև կարող են ուղակի նստել համակարգչի առջև եւ շարադրել այդ թեզերը, շարադրել այդ գանգատները եւ հասնել գործերի վերաբացման։ Շնորհակալություն, պարոն Զենալյան, որ ուսում եք հարցերին, որը վերաբերում է ծառայություններին, երբ որ արդեն սկսել շրջանավել համաներման մասին նախագիծը եւ նյութերը, ակտիվորեն շրջանավել ծառայությունների մեջ կապված համաներման տարածումը եւ նույնիսկ կոնկրետ անուններ են անգամ շրջանավում, սակայն ինչպես տեսնում եք, նախագծից այն չտարածվեց ծառայությունների վրա, ինչու նաեւ աննախադեպությունը նրանց չարադարձավ այս նախագծով։ Դուք արդեն ընդունում եք, որ այս համաներումը աննախադեպ է։ Ճանաչեցիք դրա աննախադեպությունը։ Շնորհակալություն։ Իհարկե ես ասել եմ, որ այն ընդարձակ է։ Բայց դուք իրավունք ունեք կոչելու այն աննախադեպ, ես չեմ առարկի։ ՑՄ դատապարտյալների մասով։ ՑՄ դատապարտյալների վերաբերյալ իմ դիրքորոշումը ձեզ հայտնի է։ Ես իրավապաշտպան եղած ժամանակ հայտարարել եմ, որ չափից ավելի շատ է Հայաստանի համար այսքան ՑՄ դատապարտյալը եւ թեև կաշկանդված եմ նաև իմ ստատուսով, բայց այն ամենանիվ կրկնում եմ այդ, որ չափից ավելի շատ են ՑՄ դատապարտյալները։ Եվ մենք իրականացնում ենք քաղաքականություն այս ուղղությամբ բարելավել իրավիճակը։ Արդեն ունենք մեկ հոգի ՑՄ դատապարտյալ, ով պայմանական վարժանք է ազատվել։ Եվ մի հոգու նկատմամբ էլ մի հոգու վերաբերալ դրական եզրակացություն ներկայացվել է դատարան, որ մերժել է դատարանը։ Ես չգիտեմ վերաքննիչ դատարանը ինչ կորոշի այս գործով կամ վճռաբեկ դատարանը ինչ կորոշի այս գործով, բայց այնուամենայնիվ արդարադատության նախարարությունը, համակարգը դրական եզրակացություն տվել է այս անձին պայմանական վաղաժամկետ ազատելու հարցում։ Բայց ոչ համաներմամբ։ Անհատական մոտեցում է ցուցաբերվելու, օգտագործվելու եւ պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտը, եւ ներման ինստիտուտը, եւ յուրաքանչյուր գործով անհատականացվելու։ Եվ ես մեկ անգամ կրկնում եմ, սա նրանց նկատմամբ կայացված դատավճիռների իրավական գնահատականը չի։ Մենք միայն պատժի մասով ենք մեր վերաբերմունքը արտահայտում սրան։ Եվ գործերը չի բացառվում, որ կարող են վերանայվել այն ընթացակարգերի շրջանակներում, որոնց նախաձեռնության բացառիկ իրավասությունը ունեն իրենք։ Եվ իրենց իրավապաշտպանները, իրավահաջորդները, ներկայացուցիչները։ Խնդրեմ, հաջորդ հարցը։ Ձեր պարոն Զինալյան, մեկ ՑՄ դատապարտյալի վերաբերյալ եմ ուզում հարցնել, մի դեպքում ունենք, որ ՑՄ դատապարտյալների նկատմամբ չի կիրառել համաներում, մի կետով, մեկ այլ համաներման կետով, հա, ունենք հետևյալ ձևակերպումը, որ դադարեցնել այն անձանց նկատմամբ վերահսկողությունը, որոնք պայմանական վաղաժամկետ ազատ են արձակվել, կոնկրետ Կարեն Օգանեսյանի նկատմամբ ինչ է, հա, դադարեցվելու է հսկողությունը, թե շարունակվելու է, ինչպես է կարգավորվում։ Պրոբացիայի հսկողության տակ գտնվող բոլորի նկատմամբ դադարեցվելու է։ Բոլորի նկատմամբ։ Բացառություն չեն կարել, բացառությամբ Կարեն Օգանեսյանի։
բոլորի, եթե պրոբացիա է տակ, բոլորի նկատմամբ դադարեցվել։ Եվ եթե կարելի է մեկ հարց, որտեղ շատ քննարկում է 10 տարուց ավելի պատիժ կրող անձանց նկատմամբ, եթե մեկ խորհրդով կրճատել իրացվածի չափը, որ դեպքում, այսինքն ինձ ձևով կարգավորվում ասած։ Կարծում եմ այսօր նախագահը կստորագրի օրենքը և այն հրապարակվի, դա կլինի ձեր ձեռքի տակ, կարող եք նայել։ Ես հիմա չեմ կարող այդ ամբողջ տեքստը վերարտադրել։ Հրապարակվի, կարող եք նայել։ Դրանով զբաղվելու է պրոբացիոն ծառայությունը, դրանով զբաղվելու են հասարակական կազմակերպությունները, կոչ ենք անում դրանով նաև դուք զբաղվեք, բոլոր նրանք, ովքեր կարող են դրանով զբաղվել, որպեսզի մարդիկ զբաղմունք ունենան և չբռնեն նորից ցանցավոր ուղին։ Իսկ մոտավոր պատկերացում են, դա ինչ կարգով է լինելու, որպեսզի զբաղվում են, ինչպես են զբաղվում։ Դրանք այս պայդրությամբ մենք լուծել ենք ազատ արձակման խնդիր և դա կարծում եմ առաջնային է։ Եվ մենք չենք կարող դա հակակշռել այդ ծրագրերի բացակայությամբ կամ համակարգված չլինելով։ Մենք ունենք պլան, ունենք ծրագիր, հետագայում ինչպես վարվել դատապարտյալների հետ, ինչպես կանխատեսելի դարձնել նրանց վարքագիծը և ինչ էտապներով նրանք անցնեն։ Ունենք այսպիսի պլան, իրականացնելու ենք աստիճանաբար, բայց այս պայդրությամբ մենք ունենք դատապարտյալներ, ունենք ցանկություն, ի նշանավորումը Երևանի Երևանի հիմնադրման 2800-ամյակի իրականացնել այս ակտը և դա իրականացրել ենք։ Շնորհակալություն։ Եթե թեմա հետ կապված հարցեր չկան, անդրադառնանք ազատության հարցին։ Ազատության հարցին, որը վերաբերում է իմ պաշտոնավարման շարունակությանը։ Այո։ Իմ պաշտոնավարման շարունակությանը։ Ես Հանրապետություն կուսակցության քաղաքական խորհրդի անդամ եմ։ Եվ իմ պաշտոնավարումը պայմանավորված է լինելու Հանրապետություն կուսակցության դիրքավորմամբ այս ընտրությունները, որի վերաբերյալ դեռևս որևէ հայտարություն չկա կամ որևէ որոշում չկա կայացված։ Ինչպես է մասնակցելու, ինձ ձևաչափով և ինչ դիրքորոշում է ունենալու, ինչպեսի դիրքավորում է ունենալու։ Ես հիմա կառավարության անդամ եմ և իմ լիազորությունները կատարում եմ ամբողջ ճանաչությամբ։ Եթե քաղաքական նպատակահարմարությունից խոսքի վերաբերյալ չպաշտոնավարեք այս հաջողացի փոփոխությունները նախարարության աշխատանքների, ինչպես աշխատանքների վրա, ինչպես կանգրադառնանք, ասեք, բավականին կարելի նախարարության բավական շատ աշխատանք հասցրել է կարել դիզափոխված աշխատանքի արդյունքում, եթե չեմ կանխականացնում, որ թե նրանք ես կանգնեք։ Նախարարի պաշտոնը քաղաքական պաշտոնը, թե ով կլինի նախարար, կորոշի վարչապետը։ Ձեր հարցի պատասխանը։